Սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցություն, քաղաքական ուժ, որը լինելով հայոց պատմության ամենաերկարակյաց կուսակցություններից մեկը, կերտել է հարուստ պատմություն և այսօր էլ շարունակում է ապրել ու գործել, հավատարիմ մնալով իր սկզբունքներին։ 1887 թվական, Ժնև։ Եվրոպայում տարածվում են արևմտյան Հայաստանից ստացվող ողբերգական լուրերը, հալածանք, կոտորածներ, հայ գեղչուկի ահաբեկում ու թալան, որոնք եվրոպական համալսարաններում ուսանող առաջադեմ հայ երիտասարդներին բերում են մեկ եզրահանգման. Բիրտ ուժին պետք է հակադրել համախմբված ուժ։ Հայ ժողովուրդն այլ ազգերի նման, իր ազատությունն ու անկախությունը պետք է ձեռք բերի սեփական ուժով, իմի բերելով հասարակության բոլոր շերտերը։ Այս գաղափարի շուրջ են միավորվում Ավետիս Նազարբեկյանը, Մարիամ Վարդանյանը, Գաբրիել Կաֆյանը, Ռուբեն Խանազատյանը, Գևորգ Ղարաջյանը, Քրիստափոր Օհանյանն ու Լևոն Ստեփանյանը, դառնալով հայ իրականության մեջ առաջին սոցիալիստական գաղափարախոսություն որդեգրած կուսակցության, հնչակյան կուսակցության հիմնադիրները։ Այն հետագայում վերանվանվում է հնչակյան սոցիալիստ հեղափոխական կուսակցություն, ապա պաշտոնապես կրում է սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցություն անվանումը։ 1887-ին Ժնևում 7 հնչակյան մտավորական, երիտասարդ մտավորական գործիչները ձեռնամուխ եղան քաղաքական ուժի ստեղծմանը։ Սա իհարկե իրադարձություն էր հայ ժողովրդի կյանքում և արդեն ժամանակն էր հասունացել, որ հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարը ուղղորդեն ավելի, այսպես ասած, կոնկրետ քաղաքական կառույցները։ Այսօր մենք պետք է հպարտորեն ասենք, որ հնչակյան կուսակցության 7 հիմնադիրները կայացած երիտասարդ մտավորականներ էին, հստակ նպատակներով, հստակ գաղափարներով, պատրաստ ինքնազոհաբերման, ամենակարևորը պատրաստ ինքնազոհաբերման, և չէին երկնչում դժվարություններից, նրանք գիտեին, ինչի համար են ստեղծում հնչակյան կուսակցությունը և վերջի վերջո ինչպիսի պայքարի մեջ պիտի մտնի հնչակյան կուսակցությունը։ Սեփական ուժերով ելնել թշնամուդեմ, և եթե այդ պայքարում հարկ է մեռնել, ապա մեռնել պատվով, զենքը ձեռքին։ Այսպես էին մտածում և գործում 19-րդ դարի երկրորդ կեսին ազգային ազատագրական պայքարի թատերաբեմ ելած ազատության հայ առաջին ռահվիրաները։ Նրանց առաջին կոչն էր համախմբվել, մի բռունցք դառնալ և ակտիվորեն մասնակցել սուլթանի ու ցարի ճիրաններում տանջվող քույրերի ու եղբայրների ազատությանը։ Այդ գաղափարների տարածմանը պետք է ծառայեր նաև նրանցից հիմնած հնչակ թերթը, որտեղ առաջին անգամ 1888 թվականին հրապարակվում է ուսակցության առաջին ծրագիրը։ Այդ ծրագրում հնչակյանները արդեն հստակորեն մատնանշում էին այն հիմնական գաղափարախոսական դրույթները, որոնց շուրջ նրանք պատրաստվում էին համախմբվել ողջ հայությանը իրենց պայքարը հաջողությամբ պսակելու համար։ Լինելով հայ իրականության մեջ առաջին սոցիալիստական և մարքսիստական քաղաքական ուժը, հնչակյան կուսակցությունը գտնում էր, որ հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարը հաղթականորեն ավարտելուց հետո ազատ, անկախ և միացյալ Հայաստանի տարածքներում պետք է ստեղծվեր սոցիալիստական հասարակարգ։ Ուսակցության 1/4 դար շարունակվող կենսագրությունը հագեցած է ցույցերի, ապստամբությունների ու ինքնապաշտպանական մարտերի պատմություններով։ Սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության անմիջական նախաձեռնությամբ և ղեկավարությամբ են եղել Զեյթունի և Սասնո ապստամբությունները, Գում Գափուի և Բաբա Ալիի ցույցերը։ Երբ 1908-ին Թուրքիայում իշխանության գլուխ անցան իթիհադականները, հնչակյաններին զինյալ պայքարի միջոցով հաջողվում է փրկել բազմաթիվ հայկական շրջանների բնակիչների։ Այս շրջանում հնչակյան պատմության բեկումնային էջերից է դառնում 1915 թվականին կուսակցության ղեկավար մարմնի մի մասի գլխատումը։ Երիտ թուրքական պարագլուխներին, Էնվերին, Ջեմալին և Թալյաթին ոչնչացնելու մեղադրանքով Սուլթան Բայազեդ հրապարակում կախաղան են հանվում 20 հնչակյան հերոսները, վեհաշուկ ազգային գործիչ և մտավորական Փարամազի գլխավորությամբ։ 20 հնչակյանները, դրանք հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարի ցավոք սրտի ոչ բավարար չափով լուսաբանված, բայց ամենալուսավոր էջերից են հանդիսանում։ Նրանք շատ լավ էին հասկանում
թե ուր են գնում եւ ինչի համար են գնում։ Նրանք հստակորեն գիտակցում էին իրենց նպատակները, իրենց առաքելությունը։ Նրանք շատ լավ հասկանում էին, որ այդ ծանրագույն ժամանակահատվածում, եթե չկատարեն իրենց առաքելությունը, հայ ժողովուրդը կանգնելու է ծանրագույն վիճակի առջև։ Դժբախտաբար նրանք մատնության զոհ դարձան եւ չկարողացան իրականացնել իրենց գերխնդիրը, դժբախտաբար, բայց վառ մնաց նրանց հիշատակը, նրանց ոգեշնչող հիշատակը, որը հետագայում սերունդներին ոգեշնչեց։ Եվ յուրաքանչյուր տարի, սա էլ պետք է ասել, հնչակյան կուսակցությունը եւ նաեւ Սփյուռքի առաջադեմ հատվածները յուրաքանչյուր տարի հունիսի 15-ին իրենց գլուխն են խոնարում 20 հնչակյան անմահների հիշատակի առջև։ Հնչակյանները շարունակում են պայքարել նաև մեծ եղեռնից հետո։ Առաջին աշխարհամարտի տարիներին կուսակցությունն ակտիվորեն մասնակցել է կամավորական շարժմանը, փառավոր էջեր թողնելով Վանի, Շապին Գարահիսարի, Մուսալերան եւ այլ ինքնապաշտպանական հերոսամարտերում։ Կովկասյան ռազմաճակատում մեծ համբավ է ձեռք բերում հնչակյան կամավորական 6-րդ գունդը։ Կուսակցությունն իր դիրքորոշումն է հանդես բերել նաև 1917 թվականին Ռուսաստանում տեղի ունեցած Պետերվարյան և Հոկտեմբերյան հեղափոխությունների նկատմամբ։ Զինված պայքարի մեկ այլ ալիք էր սպասվում 1918 թվականին, երբ թուրքական զորքերը կրկին խուժեցին արևելյան Հայաստան, հնչակյաններն ակտիվորեն մասնակցեցին Սարդարապատի ճակատամարտին, Զանգեզուրի ինքնապաշտպանությանը, հայրենիքի ազատագրման և հայրենասիրական գաղափարներով ոգեշնչված հնչակյաններից շատերը մարտիրոսվել են նաև հայ ժողովրդի պատմության նորագույն շրջանի 20-րդ դարի 90-ական թվականներին ալիքված ազգային ազատագրական պատերազմում։ Բարքով են հիշվում հնչակյան կուսակցության ջանքերով ստեղծված մեծ են մուրադ զինյալ ջոկատի ծավալած մարտական գործողությունները։ Մեծ են մուրադ ջոկատը մարտնչում էր Լեռնային Արցախում, իսկ Փարամաշ ջոկատը մաքարում էր Մեղրիի, մեր հայրենիքի հարավային դարպասների մատույցներում։ Մարտական այս գործողությունները, ցույցերն ու ինքնապաշտպանական հերոսամարտերը ուրվագծում են հնչակյան կուսակցության գաղափարախոսությունը կյանքի կոչելու ճանապարհը։ Հնչակյան կուսակցության սոցիալիստական գաղափարախոսությունը այսօր հայ ժողովրդի հուսալի այլընտրանքն է։ Ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը կհաղթահարի այս սարսափելի սոցիալ-տնտեսական ճգնաժամը միայն այն դեպքում, երբ որթեգրի սոցիալիստական արժեքներով զարգանալու, սոցիալիստական արժեքներով առաջնորդվելու ճանապարհը։ Հակառակ այլընտրանքը ես չեմ տեսնում, որովհետև այս սանձարձակ լիբերալիզմը պատճառն է հանդիսացել հայ ժողովրդի բոլոր դժբախտություններին, իսկ իրական սոցիալիզմը, որի գաղափարակիրն է հնչակյան կուսակցությունը, ես կարծում եմ, որ հայ ժողովրդին կտանի, անպայման կտանի դեպի պայծառ ապագա։ Սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը ակտիվորեն խրախուսել է անցյալ դարի 46 թվականից արտասահմանյան տարբեր երկրներից դեպի Հայաստան կազմակերպված հայության ներգաղթի դրսևորումները։ Եվ այսպես ներգաղթյալների առաջին նավը կայանեց Բաթումիի նավահանգստում։ Նրանք եկան, շենացրեցին երկիրը, սերունդներին ավանդելով հայրենիքի հանդեպ պարտքի և պատասխանատվության սուրբ զգացումը։ 46 թվականի հայրենադարձությունը կարևոր էր հայ ժողովրդի համար այնքանով, որովհետև այստեղ ավելի շուտ լուծվում էր խորհրդային, այն ժամանակ խորհրդային Հայաստանը հայերով բնակեցնելու և հայկական բնակչությունը և ավելի մեծացնելու, հայկական բնակչության թվականակը ավելի մեծացնելու խնդիր, և նաև Սփյուռքում ապաստանած մեզ համար արժեքավոր հայկական ներուժի վերադարձը Հայաստան, կամ հայկական ներուժի ներգաղթը Հայաստան։ 1992 թվականին սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը պաշտոնապես գրանցվել է Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության կողմից որպես լիարժեք իրավունքներ ունեցող հասարակական քաղաքական կազմակերպություն։ Սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը իր գոյությունն ու գործունեությունն իմաստավորում է հայ ժողովրդի ազգային անվտանգության, հայկական պետականության ամրապնդման և սոցիալական արդարության հաստատման համար մղվող պայքարով։ Եթե կուսակցությունը 125 տարի կարողացել է ապրել, գոյատևել, զարգանալ, պահպանվել, ուրեմն
Երևի թե խոսում է դա նրա արժանիքների մասին եւ նրա գաղափարախոսության, ամենակարևորը նրա գաղափարախոսության կենսունակության մասին։ Փառք եւ հավերժ խոնարհում սոցիալ-դեմոկրատ Հնչյակյան կուսակցության բոլոր սուրբ նահատակներին։ Շնորհավոր սոցիալ-դեմոկրատ Հնչյակյան կուսակցության Պանցալի 125-րդ տարեդարձը։